Verrà a Darnallo, fa la peccia in Urva, late motivi. Usme Angazel, vor la peccia in Haitza Karka. Hence, the Ranume, vor Kalkatsiner, Iren Samar, Petuchun e Stechzum. Այդ պետության գործան համար վճարում են բավականին թանկին, բայց շատ կարևոր է հասկանալ, ինչի համար է այդ պետությունը։ Երեք սարդարապատում ունեցած ելույթում ես մի փոքր անդրադարձա այդ խնդրին, որ ի վերջո պետությունը իրեն էլիտա համարող կամ համարած մեկուսացած խմբերի առաջ քաշած գաղափարները իրագործելու համար է, այսինքն քաղաքացիները պետք է իրենց աշխատանքը ծառայեցնեն մեկուսացած էլիտաների կողմից առաջ քաշված գաղափարներին, ասենք այնպիսի գաղափարների, ինչպես օրինակ պատմական արդարություն, օրինակ, թե այնուամենայնիվ սեփական բարեկեցությունը ապահովելու խնդրին։ Սա շատ կարևոր կոնցեպտուալ հարց է, որովհետև երբ որ ասում ենք ամենաթանկ նախաձեռնությունը պետությունը, եւ քաղաքացին վճարում է այդ նախաձեռնության համար, պետք է հասկանանք այդ գործիքը ինչի համար ենք օգտագործում կամ ինչին պետք է ծառայի։ Եվ ես ուզում եմ արձանագրել, որ հայցակարգային այս ճշգրտումը անպայման է պետք անել, որ մենք պետությունը պետք է անցնենք որպես լավ ապրելը ապահովելուն միտված գործիք։ Եվ սա պատճառը, որ թանկ է պետությունը, որովհետև լավ ապրելն է թանկ։ Այսինքն պետությունը որպես նախագիծ թանկարժեք է այն պատճառով, որովհետև լավ ապրելն է թանկարժեք։ Իսկ մարդու ձգտումը, ո՞րն է մարդու ձգտումը, որը պետք է լինի Հայաստանի Հանրապետության քաղաքացու ձգտումը եւ նպատակադրումը։ Հայաստանի Հանրապետության քաղաքացու ձգտումը եւ նպատակադրումը պետք է լինի լավ ապրելը։ Եվ քաղաքացին պետությունը ստեղծում եւ պահում է, որպեսզի հավաքական այդ կազմակերպությունը ապահովի քաղաքացու միջին վիճակագրական քաղաքացու լավ ապրելը։ Եվ սա շատ կարևոր արձանագրում է, ընդ որում սա մի արձանագրում է, որը գուցե հայեցակարգային մակարդակով շատ երկար ժամանակ չի արվել։ Եվ սա զարգացումն է իրական Հայաստանի հայեցակարգի, որի մասին ես խոսել եմ կառավարության գործունեության 2021-ից 2026 թվականների ծրագրի իրագործման ընթացքի եւ արդյունքների մասին զեկույցի ընթացքում։ Եվ երեկել ես սարդարապատում ունեցած ելույթում ասացի, որ իմ կարծիքով կամ իմ գնահատմամբ մարդը, քաղաքացին ուզում է ապրել եւ ոչ տարապել, մարդը ուզում է վայելել կյանքը եւ ոչ թե ճկնել, մարդը ուզում է սիրել եւ սիրված լինել, մարդը ուզում է լինել ազատ, բարեկեցիկ, կենսուրախ եւ երջանիկ, մարդը ուզում է ապրել խաղաղ, արդար եւ արժանապատիվ միջավայրում։ Եվ այս նպատակին պիտի ծառայի պետությունը, Հայաստանի Հանրապետությունը, որը մարդու պետությունն է եւ պետք է ծառայի մարդուն։ Եվ հետեւաբար, երբ որ մենք պատասխանենք այն հարցին, թե լավ, որևէ տարվա ընթացքում, որ այսքան բյուջետային եկամուտ ենք ունենում եւ այսքան բյուջետային ծախս ենք ունենում, ինչի համար ենք դա անում, ո՞րն է մեր նպատակադրումը։ Ես կարծում եմ, որ մենք պետք է արձանագրենք, որ մեր նպատակադրումը սա է եւ սա պետք է լինի։ Իհարկե, եթե մենք հիմա արձանագրում ենք, որ սա է եւ սա պետք է լինի, առնվազն սա նշանակում է, որ վստահ չենք, որ մեր սոցիալ հոգեբանության մակարդակում մեր ընկալումը եղել է այդպիսին։ Եվ ես հարկ եմ համարում, որ մենք խորհրդանը, կառավարող մեծամասնությունը այս մասին ավելի ու ավելի հաճախ եւ ավելի ու ավելի վստահ խոսենք եւ նաեւ ասենք,
եւ նաեւ խմբագրենք եւ նաեւ սրբագրենք մեր կողմից բավականին հաճախ օգտագործվող մի շարք հասկացություններ եւ ապահովենք այդ հասկացությունների զարգացումը։ Վերադառնալով ելի հանրապետության օրվա լեյտմոտիվին եւ հանրապետության տոնի հետ կապված իմ ուղերձում ես արձանագրել էի նաեւ, որ իմ կարծիքով մենք պետք է արձանագրենք, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացու համար ազատությունը այլևս բավարար չէ, որովհետև հարկավոր է արդարություն։ Անվտանգությունը այլևս բավարար չէ, որովհետև հարկավոր է խաղաղություն։ Մենք չենք էլ նկատել, որ մեր պետության գործության ընթացքում այն, ինչ մենք անվանել ենք անվտանգություն, ինքը բավականին վտանգավոր է եղել։ Սա շատ կարևոր է արձանագրում։ Մենք անունը դրել ենք անվտանգություն, բայց այդ անվտանգության ապահովումը մեր ընկալմամբ փորձել ենք իրականացնել նորանոր վտանգներ գերներացնելու ճանապարհով։ Եվ հետևաբար պետք է արձանագրել, որ անվտանգությունը այլևս բավարար չէ, որովհետև հարկավոր է խաղաղություն, խաղաղությունն է, որ կարող է ապահովել անվտանգություն։ Անվտանգության այն կոնցեպտը, որը մենք մինչ այժմ իրականացնել ենք, ինքը անվտանգություն չի ապահովում, ինքը վտանգներ գեներացնում է։ Եվ սա նույնպես իրական Հայաստանի և ոչ իրական Հայաստանի հայեցակարգերի միջև ընկած ճեղքումն է։ Նաև բարեկեցությունը բավարար չէ, որովհետև բարեկեցությունը ինքնին ի՞նչ նշանակում բարեկեցություն, սրանք են շատ կարևոր հարցեր, բայց եթե շատ սաղմնային մակարդակում նայենք, բարեկեցություն, մարդը շոր ունի, սնունդ ունի, բազկաթոր ունի, աթոռ ունի, և ունի որոշակի նյութական կարիքներ ապահովելու և բավարարելու հնարավորություն։ Եվ դա մեզ պետք է բավարարի, ես կարծում եմ, որ ոչ, մեզ պետք է չբավարարի, որովհետև այդ բոլոր պայմանները ապահովելով մարդը կարող է լինել ոչ երջանիկ։ Եվ հետևաբար բարեկեցությունը բավարար չէ այլևս, որովհետև հարկավոր է երջանկություն։ Եվ նաև ուզում եմ, որ մենք վերանայենք նաև կենսունակության նկատմամբ մեր վերաբերմունքը, որովհետև մենք անընդհատ ասում ենք, որ պետք է լինենք կենսունակ որպես պետություն, պետք է լինենք կենսունակ որպես ժողովուրդ, և սա բխում է գոյատևման տրամաբանությունից, որ կենսունակությունը այնուամենայնիվ գոյատևման ավելի, այսպես ասած, ինստիտուցիոնալ մակարդակն է։ Եվ հարկ եմ համարում ընդգծել, որ կարծում եմ, որ մենք պետք է արձանագրենք, որ կենսունակությունը այլևս բավարար չէ, հարկավոր է կենսուրախություն կամ կենսախնդություն։ Եվ ես կարծում եմ, ընդհանրապես այս հասկացությունների մասին ես չեմ հիշում, որ այս դահլիճում և ընդհանրապես պետական ամբյուններից հաճախ խոսվում է, և սա ֆունդամենտալ պրոբլեմա, որովհետև այո, մենք պետք է արձանագրենք, որ թանկ նախագիծ պետությունը ժողովուրդը պետք է իմանա ինչի համար է ֆինանսավորում։ Եթե ինքը ֆինանսավորում է, որ դրա արդյունքում ավելի վատ ապրի, ավելի պակաս ազատ և պակաս երջանիկ զգա իրեն, այդ պետությունը մարդու համար կկորցնի իմաստը։